Art PR ընկերության նախաձեռնությամբ այս տարվա մայիսին մի խումբ ժամանակակից արվեստագետներ ժամանել էին Արցախ, իրականացնելով նվիրատվություն Արցախին նախագիծը։ Նրանց շարքում էր Ժակլին Սարգսյանը, հատուկ նախագծի համար ստեղծել էր Արցախ խորագրով մեծածավալ այս կտավը, որն էլ իր տեղը գտավ Շուշիի կերպարվեստի պետական թանգարանում։ Դա Ժակլինի առաջին այցն էր Արցախ։ Տպավորված վերադարձավ Գյումրիի և սկսեց աշխատել իր նոր շարքի վրա, որն ամբողջովին նվիրված է Արցախին։ Ցուցահանդեսին հեղինակը ներկայացրել է 27 յուղաներկ կտավ, որոնցում արտացոլվում է նկարչուհու տեսած արցախյան երանգներն ու խորհրդանիշերը։ Գյումրից Շուշի շատ հեշտ էր անցումը, որովհետև իրենք իրոք նման են, երկուսն էլ շատ հզոր կոլորիտ ունեն։ Տարբերությունը միայն այն է, որ Գյումրին մի քիչ գորշ գույներ է, բայց ես այդտեղ ելի լուսավոր կետեր եմ դնում, իսկ Արցախը ավելի լուսավոր է, իսկ ընդհանուր նմանություն կա։ Ժակլին Սարգսյանն իր ձեռագրով ու ստեղծագործությամբ կարծրատիպեր է կոտրում, համադրելով ընտանիքի հոգատար մոր ու բազմազբաղ արվեստագետի կենցաղը, համարժեք դրսևորում է իր տաղանդը թե դիզայնի ասպարեզում, թե նկարչության։ Նրա ստեղծագործություններն ունեն խորհրդանշական պատկերային լեզու, որտեղ մարդը, ծառը, ճյուղը, տունն ու թռչունն ասելիք ունեն, այդ կերպ բացահայտելով նկարչուհուներ աշխարը։ Ցուցահանդեսի բացմանը ներկա էր Արցախի թեմի առաջնորդ պարգև արքեպիսկոպոս Մարտիրոսյանը։ Շուշիի շարքը պատկերված է վառ, ակտիվ գունաշարով, աչք շոյող երանգներից հիացած է, կտամներից մեկն էլ նվեր ստացավ, որն էլ փոխանցեց Շուշիի կերպարվեստի պետական թանգարանին։ Երկու շաբաթ կլինի ցուցահանդեսը և հրավիրում ենք այցելուներին, որպեսզի գան և այլեն այս գեղանկարների սիրուն շարքը։ Արցախում նման ձևաչափով հանդես գալու առաջարկը Ժակլինը ստացել է Art PR ընկերության տնօրեն Գայանե Դավթյանից, ով իր հերթին ընդգծում է, շարքը պարուրված է առանձնահատուկ ոգեղեն լույսով, ինչպես արցախյան ամեմի դրվագ, 380 կիլոմետր հեռավորություն է բաժանում Շուշին Գյումրիից, սակայն տարածությունը հեշտությամբ հաղթահարվեց շնորհիվ արվեստագետի կենսահաստատուն լուսավոր գործերի, որոնք էլ միավորեցին արցախցուն ու գյումրեցուն։ Քանակի հետևից չեմ ընկել, ուզել եմ ամենալավ նախագծերը բերել Արցախ, և սա այսպես չեմ ուզի ասել հերթականն է, բայց ամենա այսպես զգացականն է, որովհետև մի ամբողջ շարք, նկարչական շարք ստեղծվել է հատուկ Արցախի համար և հատուկ արցախյան մոտիվներով, և այսպես արվեստագետը իր ամբողջ էմոցիաները դրել է այս կտավների մեջ, և իրենք շատ արագ, այսպես նկարված, մեկ շնչով, շատ էմոցիոնալ, շատ զգացական է։ Արցախ, մեր բաժին երազը։ Խորագիրը կրող Ժակլին Սարգսյանի աշխատանքների ցուցահանդեսը Շուշիի կերպարվեստի պետական թանգարանում կտևի երկու շաբաթ։